Ողջույն սիրելի հերոստատիտող, եթե մենք հայտնվեցինք ձեր հերոստաեկրաններին, ապա կրվախնձորն է եթերում։ Հայկական հերոստաեթերի ամենասկանդալային, իսկ երկիշների համար ընդդիմություն ներկայացնող ծրագիրն է եթերում։ Ռազմիկ, ինչ զգացողություններ ունես կրվախնձորից առաջ։ Ընդհանրապես զգացողություն չունեմ, նորմալ ամեն ինչ։ Ասեմ, որ հնարավոր են լինեն կծում մի փոքր տհաճ հարցեր, պատրաստ ես իրանց դիմակայելուն։ Նո, իրականությունից չի կարելի խուսափել, եթե ասենք կա կոնկրետ ինչ-որ հարց, որը առիթ ունի այդ հարցը տալու, իսկ հենց կծում մենք էլ հենց ոչինչ կծելու հատկություն ունենք, հաշվի առնելով սիտուացիան։ Ուրախ ենք ողջունել մեր տաղավարում հայկական էստրադայի հզոր ձայներից մեկին, Ռազմիկ Ամյանին։ Ողջույն։ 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 Դες ոչ լավ ներկայացրեցինք քեզ, հենց սկսում։ Հա, ես անդադ հետևում եմ, սենց ներկայացում չի եղել։ Այն չես կարող, ո՞նց կարող ենք ներկայացնել, եթե ոչ հզոր ձայներից մեկը։ Ըստ կրվախնձոր, կրվախնձորային։ Ողջույն։ Հասկանալի։ Լավ, բնականաբար հզոր ձայն ունես եւ ունես երկրպագուների մեծ բանակ, եւ թվում է, թե դու պետք է ավելի շատ այսպես կատակի անում իր ավատ։ Այս հետ ամեն ինչ չէ։ Շեշտը դներ քո երկրի վրա, հիմի հարցը շարունակությունը, բայց դու ես վերջին ժամանակները սկսել ես ինչ-որ շեշտը դնել երկրորդական բաներ վրա, տեսա հոլովակ, սև PR, հերախոսային ինչ-որ տարբեր հոլովակներ, որպիսի ուշադրությունը ավելի շատ լինի քո հանդեպ, բայց չէ, որ դու այդ խնդիրը չունես, դու ունես այնպիսի ձայն, որ բավական է լսեն քո ձայնագրությունը եւ վերջ։ Ռազմիկ Ամյաններ, նախ եւ առաջ ողջունում եմ ձեզ, ձեր հաղորդաշարը շատ հետաքրքիր է ինքը ինձ համար, մի քիչ խնդալու, մի քիչ ասենք, չգիտեմ, ինչ վերաբերվում է տեսահոլովակներին, տեսահոլովակները բնականաբար պետք է գոյություն ունենան մեր կյանքում։ Բնականաբար։ Ինչ վերաբերվում է հեռախոսային սև PR-ին, բացառապես դա PR չէ։ Մենք մանրամասնենք։ Աման, ես չի ուզենա այդ մասին խոսալի, եթե դու ուզես, թե չուզես, այս հաղորդման շրջանակներում մենք պետք է խոսենք։ Անկել ես կրակը պետք է հագցնես։ Կթողեք խոսամ, շնորհակալություն։ Մենք յուտ կխոսենք ընթացքում։ Դա բոլորովին PR չէր իմ կողմից, դա թյուրիմացություն էր։ Ես չի ուզենա խոսալի, բայց եթե դուք ցանկություն ունեք տալ հարցեր, կպատասխանեմ դրանք։ Այս սցենարը չի եղել։ Սցենար չի եղել այդ հոլովակի համար։ Նո, ընդհանրապես ես ուզում էի դիմել ձեզ սցենարի բանով, պրոստը վանչապես։ Դժվար այդ սցենարով մենք ես կարողանայինք օգնենք, իսկ հերոստատիտողի համար մանրամասնենք։ Սրանից մի տարի, հա, թերևս առաջ բոլորի հերախոսների մեջ հայտնվեց մի կինոֆիլմ, եթե կարելի է այդպես ասել։ Ինչպես մի տարի ավել։ Երկու տարի առաջ, որովհետև ինձ մոտ մի տարի առաջ էր հայտնվել, ես ուշ եմ։ Դու նայել ես պաստորեն հետ։ Պաստորեն։ Պաստորեն, այո։ Կպահեք ես մոմենտը, չջնջեք։ Չէ, կարծում եմ մարդ չկար, ով երիտասարդության մասին էր խոսքը, մեծերը տեսնում են ասում են՝ «Յախք», այսպիսի բաներ էին ասում, ներողություն իհարկե։ Ես էլ ասում։ Յախքի համար։ Ես դրա համար գժվում եմ։ Շատերը հիասթափվում էին, շատերը հետաքրքրվում։ Իսկ ինչի մասին էր ֆիլմը, Տիգրան։ Որն գիտեն ինչի մասին է խոսքը։ Մարդկա կարող է չիմանալ, մի փոքր։ Այդպես կարող ես ասել երկու բառով ինչի մասին է այդ։ Բա չիմանա, մենք պետք է անպայման վատը։ Լավ, պարզապես երկու ընկեր զբաղվում են աղջիկա հետ խրախճանքով, այսպես սեքսով։ Մեղմ ասած։ Մուսլի երկու ընկեր։ Երկու ընկեր աղջիկա հետ զբաղվում է սեքսով։ Երկու ընկեր։ Դե նկարող է գլխավոր դերակատարը եւ ապա։ Լավ, ես տարբերակ ասեմ, դու լսի։ Հիմա ուրեմն շատերը ասեցին, որ Ռազմիկը հատուկ է դա արել, որպիսի թվա, որ հայ էստրադայում նա ներկայանում է որպես առնական հայ տղամարդ, մաչո, Կազանովա։ Հա։ Ոմանք ասեցին, որ նա տեղյակ չի եղել, նկարահանել է իր ընկեր Կարեն Մովսիսյանը օպերակումբից այն ժամանակ։ Հիմա այդ հարցը ինձ վերաբերում է, չի ավարտել մարդկանց։ Ոմանք շատ ներողություն ասեցին, որ դա շատ մտերիմ քեզ մարդ է։ Գուցե դրա մասին, որովհետև շատերը խոսում էին, ասում էին, որ ասում էին, որ դա քո կինն է։ Եվ դա հատուկ PR-ը է։ Ես ասեմ, այդ ամեն ինչը դա ղալատ են անում։ Ես փոխանցում եմ այն, ինչ ընտրել են քեզ ասեմ։ Շարունակեք։ Եվ բոլորին հետաքրքրում է այս։ Երբ իմացան դու ես, գլխավոր դրական։ Գիտեք ինչն է, ապա այստեղ հարցը, ինքը այնքան հինա, որ արդեն դաժե չես ուզում խոսած դրա մասին։ Բայց խոսակցությունները շրջանառվում են մինչ այսօր։ Նու կարա ասենք մարդիկան, որ այ դու ասում ես մարդկա, որ չգիտի, ես ասեմ անպայման, տենց մարդիկ շատ-շատ կան, որ ասենք չգիտեմ ինչից է դա, որ պրոստը եւ չեղաստեղից են սարկում այդ ամեն ինչը, եւ եղաստեղից են սարկում, ես կուզենայի, որ եղաստեղից սարկեին։ Լավ, հիմա դու մեկնաբանի։ Սա առիթը կա,
Sa arită că e fosum, a venit așa. Ce mi-a dus anac ai filmul? Ասենք այո։ Ասենք, չէ։ Ես երբևէ չեմ ժողովել։ Կարող նմանակ նա եղել, չէ՞, դա էլ է նրանը, կարող նմանակ նա եղել։ Դե հիմա չգիտեմ, հիմա ես կարող ասեմ, ես եմ եղել, դուք չհավատաք, որ ես եմ եղել, տենց չէ։ Չէ, դու իրականությունը ասա, մեզնի ասա, դու հերոստատիտով։ Գիտեմ, ես չեմ ուզում խոսալ դրա մասին։ Ես խնդիր չունեմ դրա մասին։ Պրոստը դա տարած պատմություն է։ Ասենք, մեկը միշտ կարծում այս հաղորդման շրջանակներում այդ խոսակցությունը կփակվի։ Ես չեմ կարծում, էլի խոսալու են։ Չէ, եթե դու սպարիչ պատասխան տաս, չեն խոսի։ Սպարիչ պատասխան ինչ կարող եմ տալ։ Ճիշտ է։ Ինչը դա արվեց։ Պրոստը։ Նպատակը տարբերակ էր մտածված, թե ուղղակի միամից ստացվեց։ Ինչ լավ, չէ, ոչ ունեք ուրիշ թեմա այս խոսալը։ Այս թեմա։ Հա, ուրիշ թեմա։ Սա ավել հուզող թեմաներ, ռաստ։ Ավելի հուզող։ Առավել հուզող։ Հուզող, մարդկանց հուզող, աղջիկներին հուզող, տղաներին հուզող։ Տղաներին։ Մեծերին հուզող։ Չէ, սա ոչ մի PR ստեղծարան մասին խոսք չի կարա լինի։ Ուղղակի ասենք լակոտություններ, որը եղել է, թյուրիմացություն է եղել, ու որը այն անգերական այդ գաղափարից, որ պետքա դուրս չգար, դուրս եկավ։ Դուրս եկել ցավոք սրտի։ Ռազմիկ, բայց դուք ասել էիք, որ չէ, բացարձակ իհարկե չի օգնի։ Պոպուլարության, PR-ի առումով օգնեց։ Ու պոպուլարության համար ասենք վատ իմաստով օգնել, ասենք ճանաչել են միանգամից։ Միանգամից։ Այն չէ, միտեղ ասել այսին երկիշն է, որ մեր երախոսում տեսել ենք, հա, այդպես։ Եղել է, դիտենց լիքը դեպքեր եղել է, ես այդ դոշից դեմ չեմ տալի դրա համար, ասում եմ ինչ-որ լավ բան է եղել, չէ, շատ տհաճ պատմություն է, որը կուզենայի… Հրաց, բայց շոու բիզնեսի անդամների, երգիչների մասին շատ ժամանակ ասում են, որ նրանք սեռական փոքրամասնությանն են պատկանում, այդ ֆիլմից հետո մի անգամից բոլոր նման կարծիք կո մասին կարծում թերևս ոչ ոք չի կարող արտահայտել։ Ես վերջերս էլ շատ միատ խնդալու պատմություն է եղել ընկերոջս հետ կապված, ընկերը զանգում ասում է, ստեղ ասում են, որ այդ Յանիմ բան է սարել, որ ասենք մարդիկ, այն մարդիկ, ովքեր գիտեն Յանիմ, որ դու ասենք փոքր, ինչ ոնց ես ասում այդ բարը, փոքրամասնությանն ես պատկանում, շատ եմ սիրում այդ բարը, փոքրամասնությունը թե սեռական։ Ոբշեմ, որ ես տենց էի ուղղակի այդ նկարահանել եմ, որ ինձանից զերծ պահեմ այդ ինչ-որ մտածում։ Ավորդ սիմանը չասեմ, հասկանալ։ Նույն իրանց պրոբլեմն այս ոչ մեկին ոչ մի բան չունեմ ապացուցելու, ես զբաղում եմ իմ գործով, ես եվս մեկ անգամ ներողություն եմ խնդրում, եթե ես հարցին անդրադարձելինք որևէ մեկի համար տհաճ այս պատմությունը, ես չէի ուզենա պատասխանայի, բայց ցավոք սրտի հարց տվել են ինձ։ Ծրագրի ֆորմատն է այդպես։ Ծրագրի ֆորմատն առնդնում ենք։ Բան չունեմ ասել, եթե ես եկել եմ ձեր տաղավար, պատրաստ եմ ձեր ցանկացած հարցի ու անկեղծ կպատասխանեմ։ Ինչ կա քո ոճում, որ դու կցանկանար ձեր փազատվելու, կուզեիր փոխել, բայց այդպես էլ չի ստացվում։ Շատ լավ է ստացվում, մտքին փոխելու ոչինչ չկա։ Իհարկե կա։ Ռաս, բայց կարծես թե այդ ֆիլմը շարունակական բնույթ ոչ թե ֆիլմը կոնկրետ, հա, քիչ թե շատ գաղափարը քո տեսահոլովակներում։ Դու համբուրվում ես աղջիկների հետ, անընդհատ ինչ-որ կիսամերկ ես։ Այդ ուղղությունը ինչու ես բռնել։ Դու արտակարգ լավ վոկալ ունես։ Դու ինչի ես անընդհատ փորձում ցույց տալ քո։ Ուզում ես ինձ ֆունիցիաներ չի ստացվել։ Բոլորովին չի ստացվել։ Պատասխան եմ, մեծ սիրով։ Ինչի եմ կիսամերկ։ Բայց այդպես չի, համ այդպես, այդպես չի։ Բայց երբ եմ կիսամերկ եղել։ Սրտիկը քարացել է։ Սրտիկը երբ ես տեսել դեր կիսամերկ։ Դա այնտեղ համբուրվում ես։ Բայց ընդհանրապես չէ որ հայ։ Կիսամերկ է թող ոքի բանը համբուրվել է։ Չէ, դա ինչու՞ ես։ Չէ, մանանային մեջ, այդ լոգապային տեսարան, չէ։ Ինչային։ Լոգապային տեսարան։ Մանանային մեջ։ Մանանային բանա շոցիկներով, ահա։ Ահա։ Այնտեղ համբուրվում ես, մեկ ուրիշտեղ այդպես աղջիկները։ Առավոտը մաշկանում ես տեղաշորից, ստնում ես քայլել միջով շորերդ գտնում հակնում ես, չէ։ Ինչ լավ, շատ լավ է հիշում դես, հա։ Շարունակական ինչպես կբացատրես, կմեկնաբանես։ Թե մեկնաբանի։ Դու բացարձակ ասենք, ինձ դուր է եկել այդպես նկարահանվել, այդպես մարել։ Զգացել եմ, որ ոչ մի խանգարող բան չկա, անգամ այդ համբուրվելու տեսարանը դա իմ իրքն է եղել, որ ուզեցել եմ համբուրվել։ Ասենք ռեժիսորները ինձ պահել են դրանից, որ կարողա ճիշտ չենք անում, ու պրիտոն նշեմ, որ այդ ամեն ինչը այդ թյուրիմացությունից հետո է եղել անմիջապես։ Ասենք տակշտո, իհարկե մտածելու բան ունեի, ասենք կարողա ինքը շատ վատ ազդել, բայց չէ, նորմալ է ինքը, պոշլի չի ինքը։ Կինը առաջադեմ կին է, որ նորմալ է վերաբերվում այդ ամենին։ Ինքը իմ արվեստին նորմալ է վերաբերվում, շատ լավ է վերաբերվում։ Բայց արվեստը կարող ես ներկայացնել առանց համբուրվելու կամ մերկանալու կամ նամանավան դու քո ձայնով։ Համբուրվելն էլ է արվեստ, պետք է կարողանաս ճիշտ մատուցես։ Ներողություն։
Bravo. Պատասխանի համար բրավո, բավական մասը։ 10-0։ Եկ այս հարցը նաև ուղենք մեր հանդիսատեսին, այ կան մարդիկ, ովքեր բնականաբար քեզ սիրում են, լսում են եւ այն նրանք էլ ինչ նրանց ինչ դուր չի գալիս իրենց քո ոճում։ Այդպեսի հարց ենք մենք ուղել մեր համակարգացին, հիմա առաջարկում դիտենք հարցը, որ դուք ֆիլմը դիտողներից են թե ոչ։ Գնջ գն գճ գն գճ Ռազմի Կամյանի կերպարում կամ նրա արտաքինի մեջ ինչ է ձեզ դուր չի գալիս։ Ամեն ինչը, որովհետև ես իրան շատ սիրում եմ, ոչ որպես երգիչ, թե որպես անձնավորություն, ինձ թվում է ինքը շատ յուրօրինակ է, թե ձայնով, թե չգիտեմ, շատ լավն է ինքը։ Ես չեմ լսում նրա երգերը։ Ռազմի Կամյանին շատ եմ սիրում, շատ լավ երգիչ է, բան չունեմ ասելու։ Երևի իրա վերաբերյալ ամեն ինչ դուր է գալիս։ Մի քիչ կոմպլեկցիան մի քիչ թող փոխի։ Երգերը սխալ է ընտրում։ Ձայնի դիապազոնը, ձայնի հնարավորությունը ավելի լավն է, քան ընտրած երգերը։ Ձայնը շատ լավն է, բան չունեմ ասելու։ Ձայնի վերաբերյալ ոչինչ չեմ կարող ասել, ուղղակի որպես այնպես շոու բիզնեսի մարդ ինձ դուր չի գալիս։ Երգը նորմալ է, ոչ պայելաձև արական սեռին հարիր չի իմ կարծիքով։ Երևի որ ծխումա է դուր չի գալի մենակ, որտեղ վոկալիստը չարժի որ ծխի։ Ռազմի Կամյանը ավելի քիչ ռաբիզ երգի լավ կլինի։ Տեսքի մասին խնդիր չկա։ Ցանկանա իրաց տեսահոլովակների առումով ասել, որ մի փոքր երկար մտածեին, միչև տեսահոլովակ նկարել է։ Կոնկրետ որպես երգիչ, հայ երգիչ, ես կարող եմ ասել, որ նորմալ երգիչ է, շատ լավ չեմ կարող ասել, որտեղ ավելի լավեր եկան։ Իսկ տեսահոլովակների մասին կուզենայի, որ ավելի բարձր մակարդակի տեսահոլովակներ նկարահանվեն, ավելի նայվող էլի մեր հայերին վայել տեսահոլովակներ։ Եկամփուրեմ, սիրտս մի քիչ հովանա, շրթունքներա, նեկտարա համանանա, եկամփուրեմ, սիրտս մի քիչ հովանա։ Այ հիմա կարող ենք պարզել Ռազմի Կամյանը գոհ է արդյոք իր կոմպլեկցիայից, արտաքինից, որի մասին ասաց քիչ առաջ հեռուստատողը, եւ այն տեսահոլովակներից, որոնք արդեն դու ներկայացրել ես։ Ես ողջունում եմ եւ շնորհակալ եմ կարծիքի համար, որովհետեւ ասենք ինչ որ ես անում եմ, լավ թե վատ, ասենք միշտ իմ գործին նվիրված եմ, ասենք ինչ որ բան եթե անում եմ, ուշադիր եմ անում, համաձայն եմ, լավ չի ստացվում, կա տեսալովակ, լավ չի ստացվել, կա տեսալովակ, որ լավ է ստացվել։ Այնտեղ մի հատ տղամարդ կար ռաբիզի վերաբերյալ, որ քիչ ռաբիզ երաժշտություն երգի, չգիտեմ որտեղ են լսել ինձ տենց ռաբիզը։ Եթե վերջի 6-8-ը առաջի մանանան։ Ну, 6-8-ը դու ուժը մի քիչ ունես, չէ՞, կապ երաժշտության հետ։ Դու գիտես, որ 6-8-ը ասենք ընդհանված է, տեսնես ժողովրդի մեջ։ Ինքը ուղղակի վիճակ է։ Լավ ժող 6-8-եր ունենք մենք։ Ասենք այս հարցը Մի քիչ ներվայնանում եմ, որ հենց ներվայնանում ես։ Իսկ գիտես երբ եմ ներվայնանում։ Երբ որ Ռազմի Կամյանը, որ ավարտել է Երևանի Պետական Կոնսերվատորիան, Սվետլանա Կալասարյանի դասարանը եւ ունի հիանալի վոկալ տվյալներ, երգում է, սրտիկս քարացել է եւ պապան նաեւ չի դզում։ Ինչ կատեր։ Այնտեղ խոսքերով երգել։ Ինչ կատեր։ Ինչու՞։ Ինչու։ Ինչու՞ է։ Հրաշալի երգում է նեոպոլիտական երգեր եւ հրաշալի ձայնով մատուցում է այդ ամենը։ Նաեւ օպերային երգիչ է։ Դա էլ է պետք։ Այդ փստիկ պապան։ Բայց դու սկսեցիր հա հենց այդպես։ Ես ես ինչ մի բան ասեմ, չգիտեմ, այնտեղ ոնց է, ինչա մոտ այս անկեղծ եմ ասում արդեն, մոտ երևի 40 ընտանիքից ինձ զանգ է եկել, որ իրանց երեխեքը ուզում են ինձ տենան հաշ չեն ուտում։ Ասենք իմ երգի տակ հաց են ուտում, քնում են։ Պստիկ պապանի նկատի ունեմ, որ ասում եք, ինքը ուղղակի վիճակ է, որին էլի, ասենք, այդ կատակ վիճակից ելնելով մենք շատ լուրջ ենք վերաբերվել այդ ամեն ինչին, եւ գործիքավորմանը, ամեն ինչ որակով արված, բայց կատակ երկա։ Չեմ կարող համեմատել կլասիկ արվեստին, որովհետեւ դա աբսուրդ էլ կլինի, որ ես համեմատեմ ծայրահեղությունի ծայրահեղությունը։
Իսկ ինչու դասականից հեռացար, գումար չէր բերի դասական արվեստը, որոշեցիր ասողվել։ Հա, գումար չէր։ Եդ երբ հասկացար, ուսանողական տարիներին։ Երբ հասկացա, երբ որ փոքրս ծնվեց, հասկացա։ Պետք է երկել 6-8։ Հա, ունենք հնարավորություն, խնդիր չկա, ինձ տվեք գումար, ես կլասիկ արվեստով զբաղվեմ, անհոգ։ Իսկ դու օրինակ չես առաջարկել մեծահարուստներին, այ ասես, ես լավ վոկալ տվյալներ ունեմ, եկեք դուք ինձ ֆինանսավորեք, ես ձեզ համար երգեմ դասականը, երգեմ։ Չէ, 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 տենց բան ինձ թույլ չեմ տա ասեմ, որովհետև տենց բան թույլ չեմ տա ասեմ։ Եվ դրանով ես նպաստեմ հայ երգարվեստի վարգավաճմանը։ Ի դեպ նշեմ, որ կանգ չեմ առնում այս ժանրի վրա, ինչպես ասեցի Պստիկ Պապա, շատ մի հատ լավ ծրագիր կա, որը արդեն մի տարի է ինչ իրականացնում ենք Եվրոխորհրդի մշակույթի բաժնի հետ, ծրագիրը կոչվում է Երուսաղեմ, այդ արդեն այդ արվեստն է, որը համ ես եմ գիտակցում, համ ինձ շրջապատող մարդիկ ուզում են տեսնել ինձ այդ արվեստում։ Իսկ ո՞ւմ կերպարում ես ներկայանալու այնտեղ։ Ինչպես։ Ո՞ւմ կերպարում ես ներկայանալու այդ։ Ռազմիկամյանի կերպարում եմ ներկայանալու։ Ռազբոյի։ Դու ուզում ես տենց հավատաս։ Չէ, ես հարցնեմ։ Հա, չէ, Ռազմիկամյան։ Չէ, Երուսաղեմ անունը հնչեց, ես ավելի այլ բան կասեմ։ Հիսուսի ծննդից առաջ մինչև սովորինը մուզիկա։ Դու լինելու ես Քրիստոսի աշակերտներից մեկը այդ կերպարում, այդ։ Ես կերազեի լինել Հիսուսի աշակերտներից մեկը։ Բայց ֆիլմում այդպես չլինի։ Ես կարոզում եմ ենտեղ ցեղասպանությունը։ Ահա, դա տստպես մենք ուզում ենք իմանալ, լուրջ բան է պաստրին։ Ստիկ Պապայից հետո բավականի լուրջ։ Շատ աննախադեպ է, գիտես քո ուղին, արցախցի քարտաշի որդի, որը որոշում է զբաղվել օպերային արվեստով, հետո հասկանում է, որ դա իրեն գումար չի բերում, մեկ այլ ուղություն է փնտրում, գտնում, ընթացքում զբաղվում է սելփ PR-ով։ Չէ, դա սխալ արտահայտվեց, ոչ թե ցեղասպանությունը, ոնց կարող է, այլ որ ճանաչվի ցեղասպանը։ Ես ընթացքում չեմ զբաղվել սելփ PR-ով։ Չէ։ Չէ, չէ։ Ռազմիկ, դու նկատի ունի, որ ցեղասպանության հարցը ճանաչում գտնել, ոչ քարոզես ցեղասպանություն։ Դու ասես ուզում ռոպագանդամ ցեղասպանություն դրանով։ Դա իմ ամենամեծ երազանքն է։ Ճանաչվի հարցը, այսինքն, այնպես մի հատ հնարավորություն ունձերի, որ ես կարողանամ իմ երկով, ասենք, այն պետություններին, ովքեր մինչ այսօր, ասենք, չեն կարողանում այդ հարցը լուծել, իհարկե դա ամեն մարդու երազանքի, որ իրալուման ունենա, ինչու՞ չէ։ Բնականաբար։ Լավ, ռազ, անընդհատ խոսակցություններ էին պատտվում այն բանի շուրջ, որ դու ամեն տարի պատտվում այդ խոսակցությունները, որ պետք է ներկայացնեիր Հայաստանը Եվրատեսիլում։ Եվ կարծես թե գալիս է պահը հասնում է, եւ դու անգամ մասնակցություն, չէ՞, չցուցաբերեցիր այս տարի, որքանով ես գիտեմ։ Ինչ խնդիր կա, ինչ։ Բոլորն ասում են այս տարի նաեւ ռազմական։ Եվ ասում են, որ ինչ-որ ներքին խնդիրներ կան։ Ինչու՞։ Ես չգիտեմ։ Կամ մարդիկ, ովքեր չեն ուզում թույլ տալ։ Մարդիկ, ովքեր այդ թույլ տալ, ինձ որ մասնակցեմ։ Մարդիկ կան, ովքեր ուզում են, եւ մարդիկ կան, այսպես երկու հակասական, կարծես թե զանգված են։ Դե այդ մարդիկ, ովքեր հակասական են, դրանց խնդրեմն է։ Ես երբեւե ասենք, եթե ինչ-որ բան ուզեմ անեմ, մեր երկարվեստում, հայ հենց նրանք էլ չեն ուզում, խոսակցություններն են այդպեսի։ Նա ասենք լիքը տենց բաներ եղել է, ասենք ես ոչ մի բանի առաջ կանգ չեմ առնում, եթե ես կապված զուտ երկարվեստում ինչ-որ բան ուզում եմ անեմ, անպայման անում եմ, ու ինձ ոչ մեկ չի կարա արգել այդ։ Բայց արի ուտես երևի թե արգել են, որ չես հասնում Եվրատեսիլ։ Եթե այդ շատ սխալ բաներ են, տարաձայնություններ են, գալիս գնում են, դու քերզում եք հավատացին եք։ Ну, իհարկե ցանկություն ունեմ մասնակցելու Եվրոտեսիլին։ Իսկ ինչ երկով։ Օրինակ քո երկացանկի երկերից որից է։ Բելասինիայի նայկարքի երկի։ Այ դա էս երկով։ Դու եթե ասում որ ասեի։ Լավ, կրկին անդրադառնանք այն հարցմանը, որ քիչ հեռու դիտեցինք, հերոսատոմնից մեկը նաև նշեց քո այսպես արտաքինը, որ ինչու՞ չես նիհարում։ Կայպեսի խնդիր կա։ Հիմա նիհարում եմ։ Իսկ ինչու՞ չաղացար։ Շատ ես խմում, ուտում, խրախճանքով մասնակցում ես տարբեր միջոցառումների, հարսանեկների, եթե լա գիտես, ասենք, պահա գալիս, որ դու գիտակ բան ես անում, որ շատ չի կարելի։ Ես ընդհանրապես սիրում եմ համեղ ուտել, բայց այս վերջերս զրկում եմ ինձ։ Կրեմլյան դիետա է սպահպանում։ Կրեմլյան չէ, ուղղակի քիչ եմ ուտում։ Կարելի է քիչ ուտել, ասենք, եւ հասնել, հա, արդյունքներ։ Իհարկե։ Լա, Ռազմիկամյանը ինչ է մտադիր անել, որպեսզի իր այդ լույսը չմարի հանրաճանաչ լինելու,
Mult film te-a holovac toți, scandalain holovac unețar, păstic papa ierkeți, vețut porceți, neapolitana can ierkeș, nerkaeți, el inci ca o cesar. Ai drame, Uzum în PR, nu? Băi, scarul a dat naiv șat vat PR linii. Băi, ce vor? Mie nu e nehoselu în irmasi. Ies mi bani, mi s-a anhamestut în ce manum, ies în canas tuciun la calem, o asenc inzanit în ce gohem, în armă vor. În inch vor ies corțele, în inch vor toco sa in banere, ies gătnume vor vedea ca gnuma, dar e pe sel pe calin, vor te vies. Eta am nici mă tot vașci. Asta e în harțele vor, că am inașat na huzum, e să-l va haortman meci. Șaș nu la care cu ierahta parte mea marcan, sau chiar inți havatume, ni marvestin. A vot să-ți patras tu un pah panel ai tamene, un ețață ce curțne la linel, handra ce am la și silvat, pet că pahel ce ai tamene. Nu este mai vor a amenameța a hajoguțean gravacana, e tanchechtuțiune. Este mai vor anchetuțiunea u et ziozne balez, vor asumen. Mec, nervaina nu mai e bariz, bați pe canășe. Cum se nervaina nu ce-ți cătas? Mec, lini mă vor asen, dus gumes vor, dimați. Vezi, de unde se nervaina? Nu, ar hasera, unde se nici să am cotrume, nici vorba. Nu, am inșat, iese minți vana asta, li bați să ferce, nu, nici nu, nici nu, nici nu. Harakirie este, harakirie este porțumul, nici pe sos. Întâlnă pe specii nervaina, da? Ima e da stilea cea care n-așcat n-a cnele mink sin se tanu. E tarum. Vedea că ink n-a hârkis mump ce zbahves, da laf. Et ins ci banană. Nigrazi. Nigrazi. Raz, isk închidu ce te mătări, minciu gârvețic, scsețic spes aranzin aranzin așcatel, inci ci chisețic gumarnele, Davidi et cu produseri. Ai, ce încărvul bolul. Inci ce cașat, minci ci chisețic, scseli, miasin. Șat, minci mai lung, șat laf. Mi mechina car, mechina e cășu, mec duet, dai, Vercevonski se țica, e mechina. Smasliva. Amena gnațel, jeep. Anva dorere va ceareți în. Mechina nu ne rumenat. Chestia e, mi-a sine cartă, este ciur gumarovei. Ce? Hamate gumarovei. Mechina, mechina. Cum mechina? Asta că varța caluța, fază din de produsere, ne avarume și tu vrea dar să ce? E bana, încă este tema din samar hândale, vor te. Asta e inciur bana, e cum angalis, vor inciur bana, asta e inciur ce stați? Ce? Faci mechina ea? Ce? Ուղղակի մեքենա է, որը ծառայում է մեր գործերի համար։ Այ հիմա որ միասին չեք, ու՞մ մոտ է մեքենան։ Բնականաբար, եթե ինքը չէ։ Բայց ես առիթ է եղել, դա իր մեքենան է։ Ես ասել եմ, որ դուք ասել եք, սա մեր ընդհանուր մեքենան է, մենք երկուսով։ Բա ընդհանուր մեքենան ու՞մ մնաց, եթե կոպիտ ասած ամուսինների մեջ ամուսնալուծություն է լինում, բաժանում են տունը, ինձ ասենք սա քեզ։ Ոչ միշտ է լինում տենց։ Տենց մի ասա, ոչ միշտ է լինում։ Լավ, նայես լինում է որ նվիրում է։ Հիմա ձեր պարագայում պրոդյուսերը որպես լավ ընկեր հերացել է, քեզ հետ չի աշխատում։ Մեքենան ու՞մ է մնացել, նվիրել են քեզ։ Ինքն է նվիրել քեզ, թե դու ես ինքդ քեզ նվիրել։ Ես եմ ինձ նվիրել։ Ես ինձ ամենից եմ։
Ըստ քեզ այդ երրորդությունից երազել ես, բնականաբար ձգտումն էլ կա, իսկ հասնելը ինչ փուլում է գտնվում։ Հասնելը, եթե ձգտումը կան, բան պետք է հասնես։ Կհասնես։ Կարծում ես, որ խոչընդոտ ոչինչ չի կարող հանդեսանալ։ Խոչընդոտ խանգարող բաներ կան, բայց պետք է ուժ ունենաս, որ բանես։ Ես ներողություն եմ խնդրում, կարող եմ մի քիչ բարձր այն բարերը հնչում, բայց իրոք ասենք, ես միշտ վիզուն չի կվանցա։ Հաջողակ, հաջողակ, հաջողակ եմ։ Եվ ինձ թվում է, որ հաջողակ եմ։ Այսինքն բախտը միշտ ժպտում է քեզ։ Դեռ։ Դեռ։ Դե ինչ, ուսանք, որ այդ բախտը կշարունակի քեզ ժպտալ, ինչպես դու ժպտացիր ծրագրի սկզբից մինչ ավարտը։ Շատ ուրախ, շատ հաճելի, բարի դրացիական, այո։ Կրվախնձոր այսօր ստացվեց, դա ցերևս մեր հյուրի արժանիքն է, կարծում եմ։ Նաև նյարդերը հանգիստ պահելու առումով նճաշակել շատ հաճախ խնձոր, ինչը մենք խորհուրդ ենք տալիս մեր երկրում։ Ես ընդհանրապես խնձոր սիրում եմ, այդքան շատ անանասից շատ չեմ սիրում, բայց սիրում եմ խնձոր, զբաղվում եմ մեկ-մեկ տենց ձեռի։ Ինչ, շնորհակալություն այսօր հանդիպան համար, մեր խորհուրդը մնում է նույնը, կերեք խնձոր, մի կրվեք, դիտեք կրվախնձորը։ Անպայման կհանդիպենք։ Ռազմիկամեղը խնձորը։ Հաղորդումից համեղ։ Իսկ հաղորդումն ինչպիսին է, ինչպիսի տպավորություններ ունես։ Նորմալ, ինձ մի պահ թվում էր, որ ասենք շատ ասելիք չունեն հաղորդավարները, ասենք անընդհատ ինչ-որ հարցից էին կախվում, բան, որ հունից հանեն, բայց դա ասենք չգիտեմ, այդ էր միակ բանը, որ չէի ուզենա պատասխանել հարցը, ինձ համար տաճ, մնացած նորմալ է։ Այսինքն կողմ ես, որ նման ֆորմատի հաղորդումներ լինեն, դու ուրախ ես դրա համար, որ նման կարգի հաղորդումներ կան։ Նո, ընդհանրապես նման ֆորմատի հաղորդումը շատ լավ է, երբ ասենք ավելի ճիշտ է լինում այդ ամեն ինչը գծագրված եւ հաղորդավարների կողմից ինքը որպես պրոյեկտ։